Ինչպես արդեն մի քանի անգամ մենք շեշտել ենք, Եվրամիությունը մնում է Հայաստանի կրթական բարեփոխումների համար կարևորագույն գործընկերներից մեկը։ Եվրամիության աջակցությամբ մեր բարեփոխումները իրականացվում են ինչպես հանրակրթության ոլորտում, այնպես էլ մասնագիտական եւ բարձրագույն կրթության ոլորտում։ Գիտեք, որ Հայաստանը եվրոպական կրթական տարածքի անբաժանելի մաս է, ավելին բարձրագույն կրթության տեսակետից 2012 թվականից Հայաստանը Եվրոպական բարձրագույն կրթական տարածքի կենտրոնն է, որը 15 թվականին հյուրընկալելու է Բոլոնիայի նախարարական գագաթաժողովը, լինելով միակ ոչ ԵՄ անդամ երկիրը, որը նման հնարավորության եւ պատվի արժանացել։ Լավ է այսպես։ Ինչպես գիտեք, այս համագործակցությունը ունի երկու հիմնական բաղադրիչ՝ եւ ֆինանսական աջակցություն, եւ բովանդակային աջակցություն, եւ անկախ նրանից, որ որոշ մտավախություններ հնչում էին, որ Եվրոմիությունը կարող է դադարեցնել կամ նվազեցնել իր աջակցությունը Հայաստանին, պետք է շեշտեմ, որ կրթության և գիտության ոլորտներում մենք ունենք աջակցության շարունակական դրսևորումներ, ես կասեի նաև աջ, Հայաստանի 18 բուհեր օրինակ անցյալ տարի շահել են տեմպոս ծրագրի շրջանակներում համապատասխան դրամաշնորներ, Հայաստանը ակտիվ բարեփոխում է իր մասնագիտական կրթության համակարգը եւ անհամեստություն չհնչի, բայց արևելյան գործընկերության երկրների շարքում եւ նախկին ԽՍՀՄ երկրների շարքում Հայաստանը Եվրոմիության հետ աշխատող առաջատար երկրներից մեկն է։ Պարոն Աշոտյան, իսկ այն ձերը, որ մենք նույնպես անցնում ենք միջնակարգ կրթության ավագ դպրոցները վերանում։ Գիտեք, ես ինչ դարձել եմ նախարար 2009 թվականից առ այսօր, մենք շարունակում ենք կրթության բնագավառում այն քաղաքականությունը, որի նպատակն է ստեղծել որակյալ միջազգային, մասնավորապես եվրոպական ստանդարտների հետ համադրելի կրթական համակարգ, որը կլինի նաև մատչելի եւ արդյունավետ։ Մենք առաջնորդվում ենք բացառապես այն ցանկությամբ, որ լինենք միջազգային, մասնավորապես եվրոպական կրթական տարածքի մաս։ Մենք մեր բարեփոխումների ուղղությունները շատ ճիշտ ընտրել ենք եւ իրականացնում ենք, ուրիշ բան է, որ բարեփոխումների ընթացքում իհարկե տարբեր պատճառներով մեզ հաճախ չի բավարարում բարեփոխումների խորությունը, տեմպը, արագությունը, բայց այն, որ ուղղությունը ճիշտ է ընտրված, սա ակնհայտ է։ Որևէ խոսք այն մասին, որ մենք կարող ենք հետ դարձ կատարել եւ վերադառնալ նախկինում գործող համակարգերին, լինի դա հանրակրթություն թե բարձրագույն կրթություն, չի կարող լինել։ Հայաստանը չի կարող մեկուսանալ աշխարհից եվրոպական կրթական տարածքից, որովհետեւ դա է պահանջում մեր երիտասարդ ծննդի շահերը։ Դա է պահանջում այն տասնյակ հազարավոր շրջանավարտների շահերը, որոնք ուզում են լինել եվրոպական կրթական տարածքի մաս, ուզում են օգտվել լավագույն եվրոպական կրթական ծրագրերից, եւ ակնհայտ է, որ մենք Հայաստանում այսօր ունենք շատ ավելի մրցունակ, շատ ավելի հետաքրքիր, շատ ավելի համադրելի կրթական ծրագրեր, քան ունեինք տարիներ առաջ, եւ սա իհարկե ընդհանուր խնդրումների ֆոնի վրա, որոնք մենք դեռ պետք է ձեզ հետ միասին լուծենք։ Այսինքն մաքսային միության ընդհանրացումը չի պատահում։ Մաքսային միությունը, ինչպես գիտեք, ունի իր առանձին կրթական յուրահատուկ, այսպես ասենք, հա, ունիկալ օրակարգը։ Մաքսային միության շրջանակներում, կամ ավելի ճիշտ եվրասիական տնտեսական միության շրջանակներում նախատեսվում է նաև կրթական փաստաթղթերի ստորագրում, որովհետև ակնհայտ է, որ ընդհանուր տնտեսական շուկան ենթադրում է նաև ընդհանուր աշխատաշուկա, ինչը իր հերթին ենթադրում է ընդհանուր կրթական տարածք։ Այս տեսակետից պետք է շեշտեմ, որ եւ Ռուսաստանը, եւ Ղազախստանը, եւ Հայաստանը Բոլոնիայի եվրոպական կրթական տարածքի անդամներ են, Բելարուսը մի քանի անգամ փորձել է դառնալ այդ տարածքի մաս, իսկ նախատեսվող փաստաթուղթը Եվրասիական տնտեսական միության կողմը շրջանակներում կրթական նախատեսվող փաստաթուղթը այս փուլում միտվածը լինելու փաստաթղթերի փոխադարձ ճանաչման դյուրացմանը, այսինքն ատեստատների, դիպլոմների, այլ կրթական վկայականների ճանաչման դյուրացմանը անդամ երկրների միջև։ Այնինչ որ մենք ունենք նաև եվրոպական կրթական տարածքում ավելի արագ եւ ավելի անմիջական իր մեխանիզմներով կարող է օգտագործվել նաև մաքսային միության երկրների համար։
Իհարկե Հայաստանը կարևորելով կրթության դերակատարությունը պատրաստվում է նաև առանձին նախաձեռնություններ հանդես բերել Եվրասիական տնտեսական միության շրջանակներում, հաշվի առնելով որ մենք ուտակել ենք շատ մեծ եվրոպական փորձ, մենք ուտակել ենք շատ մեծ կարողություններ, մարդկային կարողություններ, ռեսուրսներ եւ կարող ենք Եվրասիական տնտեսական միության այլ երկրների համար հետաքրքիր լինել նաև մեր այս կուտակած կապիտալով, եվրոպական կապիտալով, այսպես ասենք։ Իսկ եվրոպական կապիտալը կրթության բնագավառում աշխարհի լավագույն կապիտալներից եւ մշակույթներից մեկն է, սա էլ այն երկբա։ Պանոժյան, Օլանդը հայտարարել է, որ Հայաստանի հետ համագործակցության նոր մոդել պետք է մշակի Եվրամիությունը, դուք տեղյակ եք ինչ նոր մոդելի մասին պատկերացնում։ Ես հետաքրքրված եմ արտաքին քաղաքականությամբ, առաջինը որպես քաղաքական գործիչ, երկրորդը որպես քաղաքացի եւ երրորդը որպես Հայաստանի Հանրապետական Կուսակցության համապատասխան գծով փոխնախագահ։ Եվ երբ որ մենք անցյալ տարի եւ այս տարի ասում ենք, որ քաղաքականությունը Եվրոմիության կողմից տարվող եւ առաջարկվող պետք է ձևակերպենք եւ բանաձևի մեջ, ապա բազմաթիվ ծայրահեղ եվրոպասերներ մեզ մեղադրում էին հետընթացի մեջ, մեզ մեղադրում էին նրա մեջ, որ մենք իրատեսական չենք գնահատում իրավիճակը, մեզ մեղադրում էին նրա մեջ, որ մենք տարիներ շարունակ ապարդյուն աշխատանք ենք կատարել Եվրասոցիացման ճանապարհին, ինչպես տեսնում ենք շատ կարճ ժամանակ հետո, ակնհայտ է դառնում, որ եվրոպական քաղաքական վերնախավը հասկացել է, որ հակադրությունների ճանապարհով, այդ թվում նաև Ռուսաստանի հետ հակադրությունների ճանապարհով հնարավոր չէ կառուցել բարգավաճ եւ խաղաղ եվրոպական տարածք։ Եվ ցավում եմ, որ այդ ամենը հասկանալու համար պետք էր անցնել ուկրաինական դժբախտությունների շարանով, բայց այնուհանդերձ ակնհայտ է, որ հետևությունները եվրոպական քաղաքական գործիչների այն հատվածը, որը նախկինում այդպես չէր մտածում, արել են։ Իսկ ֆրանսական քաղաքական վերնախավը, Ֆրանսիայի ժողովուրդը մնացել են ու մնում են Հայաստանի եվրոպական տնչանքների կամ մերձեցման ճանապարհին մեր թիվ 1 կարևորագույն քաղաքական գործընկերը ԵՄ տարածքում։ Գիտեք, գերակա ինչ տեսակից է։ Մենք ունենք երկու մոտեցում այստեղ. Այն, ինչ որ պետք է պետությանը, եւ այն, ինչ որ ուզում է դիմորդը։ Դրանք որպես կանոն տարբեր են։ Դիմորդները մեր շատ հաճախ ուզում են մասնագիտություններ, ուզում են ընտրել մասնագիտություններ, որոնք աշխատաշուկայում չունեն մեծ հեռանկարներ, բայց համարվում են գրավիչ մասնագիտություններ ինչ-ինչ պատճառներով։ Առհասարակ եվրոպական տենդենցը նա է, որ մարդիկ ուզում են քիչ աշխատեն ու լավ ապրեն։ Այսինքն ենթադրվում է ընտրություն օֆիսային մասնագիտությունների, սպիտակ վերնաշապիկով, փողկապով աշխատող մարդկանց ընտրություն են շատ հաճախ կատարում։ Այս տեսակետից այս վատ տենդենսը Հայաստանի համար ունիկալ չէ, որտեղ ամբողջ եվրոպական կրթական տարածքը այսօր կանգնած է հետևյալ խնդրի առջև. ինչպես անել, որ խթանել դիմորդների ընտրությունը դեպի տեխնիկական ու տեխնոլոգիական մասնագիտություններ, որովհետև բոլորը հասկացել են տնտեսության իրական հատվածի կարևորությունը իրենց երկրների զարգացման համար։ Նույնը մեզ մոտ է, մենք ունենք պետական գերակայություններ, որոնց շրջանակը այս պահին շատ հստակ է, դա տնտեսության համար գերակա ճյուղերն են, այս պարագայում IT-ն, ագրոճյուղերը, ագրոբիզնես եւ գյուղատնտեսական այլ մասնագիտություններ։ Մենք պարտավոր ենք աջակցել ու գերակա ճանաչել այն մասնագիտությունները, որոնք պետության աջակցության կարիք ունեն ու չեն կարող առանց դրա գոյատևել։ Դա արվեստն է, մշակույթն է, շուկայական մասնագիտություններ չեն իրենք, եւ մենք պարտավոր ենք մեր աջակցությունը շարունակել եւ իհարկե հայագիտությունը։ Այսինքն մեր գերակայությունները ձևավորում են տնտեսական եւ հասարակական պահանջարկներ։ Ես դիմորդների գերակայությունները ձևավորվում են երբեմն մասնագիտական միֆերից, որ ինչ լավ է ենթադրենք լինել բժիշկ, շատ լավ է լինել բժիշկ։ Ես 11 տարի սովորել եմ Երևանի պետական բժշկական համալսարանում, արտասահմանում եմ սովորել, մի քիչ աշխատել եմ, ընտրեցի հետո քաղաքականությունը, եւ բայց մեր բժշկական կադրերի շուկան շատ հագեցած է, շատ հագեցած է։ Ինչ լավ է լինել իրավաբան, նույն տրամաբանությամբ կարող ենք շարունակել ու տեսնել, որ ունենք մեծ քանակությամբ իրավաբաններ, հա, երիտասարդ իրավաբաններ, բայց բոլորը լավ իրավաբան են մանգալես։ Ունենք լավ քանակությամբ, մեծ քանակությամբ տնտեսագետներ, բայց բոլորը եւ պետական հատվածում, եւ մասնավոր հատվածում ելի լավ տնտեսագետների կարիք ունեն։ Որակը մենք չեն կարող խոսել որակի մասին, եթե չհաշվի չառնենք այն հանգամանքը, որ որակի թիվ 1 կարևոր խնդիրը
ուսանողին մոտիվացիան է սովորելու։ Ես որպես նախարար, դուք Լուսինե որպես լրագրող չեք կարող ավելի շահագրգիռ լինել, որ հիմա տնտեսագիտական համալսարանի լսարանից մեկում նստած ուսանողները դաս սովորեն, քան հենց իրենք։ Մենք չենք կարող վարչական լծակներով վերից վար պարտադրենք ուսումնատենչություն, ուշիմություն սովորելու ցանկ։ Մենք պարտավոր ենք ստեղծել պայմաններ, բայց հրահանգել, հրամանագրել, օրենք ընդունել, կառավարության որոշում ընդունել լավ սովորելու մասին աբսուրդ է, որովհետև ուսանողը ինքը պետք է հասկանա, որ գիտեք, ականջակալների բաներ են, ինչ-որ գովազներ են հիմա տարածում, աբսուրդ։ Զարմանում եմ, ինչու՞ չգիտեմ ինչ կան, նույնն է, ինչ որ կուրսայիններն են վաճառում, առեք, գնեք, ամեն ինչ գնեք, վերջում կանգնելու եք հարգելի երիտասարդ տվյալ հատվածի ներկայացնեք, կոտրած տաշտակի առջև, որովհետև ամբողջ կյանքը ականջակալով չեք ապրելու, ամբողջ կյանքը ականջակալով չեք աշխատելու, ձեր երեխաներին ականջակալով չեք դաստիարակելու և դաս չեք սովորացնելու, ականջակալով բարձր աշխատավարձի չեք հավակնելու։ Իմաստը այստեղ էին ասում, իմաստը խափելու իրար, ինձ կարող են խափել, ես այդ ուսանողները, որոնք իբր թե ուզում են սովորեն, բայց իրականում պատե առիթ են մանգալի չսովորելը, թող խափեն ինձ, իրենք իրենց են խափում իրականում, որտեղ այս տարիները երբեք չեն վերադառնալու, այս հնարավորությունները չեն կրկնվելու, և միշտ մարդիկ փոշմանում են ժամանակին, այս գիրքը ավել չեն կարդացել, այս առարկան ավել չեն ուսումնասիրել, և այս թեման լավ չեն տիրապետել, միշտ։ Ես չեմ տեսել դեռ վիճակագրությունը դիմորդների, հա, չեմ տեսել։ Ոչ պետական, այլ ոչ հայաստանյան։ Մենք չունենք ոչ հայաստանյան բուհեր, սա իդեպ ուզում եմ, ես երեկ լսեցի լրատվական հոսքերում այդ արտահայտությունը, Հայաստանում չկան ոչ հայկական բուհեր, որովհետև բոլոր բուհերը, որոնց թույլտվությունը մենք տվել ենք աշխատելու Հայաստանում, Հայաստանի քրթական տարածքի մասն մեկ։ Երկրորդ, այն բուհերը, որ դուք ենթադրում եք կամ անվանակոչել եք ոչ հայաստանյան, իրականում Հայաստանի կառավարության համահիմնադրմամբ են ստեղծվել։ Եվ ֆրանսիական համալսարանն է Հայաստանի կառավարությունը համահիմնադիրանը, և սլավոնականը, և ամերիկյանը, հայալեզու կրթության մասով, հայալեզու կրթություն ֆրանսիական համալսարանը իդեպ կա առաջին կուրսերում։ Կապ չունի ինչ ա լեզու կրթություն է, մանավանդ որ օրենք այս պարագայում ամբողջությամբ թույլ է տալիս բարձրագույն կրթության բնագավառում իրականացնել այլ ա լեզու կրթություն նույնպես։ Չկա նման հասկացություն, այնպես չէ, որ սլավոնական ու ամերիկյանը մերը չեն, իսկ մնացածը մերն են, բոլորն են մերն են, բոլորի կրթության համար պատասխանատուն մենք ենք, կներեք, բոլորի կրթության նախարարը ես եմ, այնուհանդերձ, և հետևաբար խոսել մրցակցության մասին ես համաձայն եմ։ Ես չունեմ դեռ վիճակագրությունը, բայց ակնհայտ է, որ ամերիկյան համալսարանի բակալավրիական ծրագրերը, երբ որ անցյալ տարվանից մութ գործեցին, մեծ աժիոտաժ առաջացրեցին, հետաքրքրություն, մրցակցությունը խթանեցին, այո, շուրջ 300 հոգի պակաս է հիմա գնում մեր պետական բուհերը, ամերիկյանի պատճառով հիմա գրում են այդ միջպետական բուհերը, նույնը ֆրանսիական երեք ֆրանսիայի կրթության պետքարտուղարի հետ էինք բանակցում, իրենք մտադրված են շարունակել աջակցությունը ֆրանսիական համալսարանին, և մենք ունենք հավակնություններ այն դարձնելու տարածաշրջանային ֆրանկաֆոն, ֆրանսալեզու ուսումնական հաստատություն, նույնը սլավոնական համալսարանի հետ է։ Մասնավոր բուհերի պարագայում ես պատճառները կարծում եմ ավելի խոր ուսումնասիրման կարիք ունեն, բայց ես շատ ուրախ կլինեմ, եթե պատճառը հենց նա է, որ մենք քաղաքականությունը այնպես ենք մշակել, որ խթանել ենք մրցակցությունը, հետևաբար այն մեղադրանքները, որ մեզ պարբերաբար փորձում են ուղղել, որ մենք միակողմանի քաղաքականություն ենք տանում, ուղղորդում ենք, մասնավորին ճնշում ենք, պետական անհիմն են այդ մեղադրանքները, մրցունակ են դառնում այն բուհերը, որոնք հասկանում են, որ առանց, որ անցել է 90-ականների դարաշրջանը, երբ որ կայել էր երեք կներեք սպիտակեցրած պատերով սենյակներում կախել մի անգլալեզու կամ ռուսալեզու պաստար ու ասել, որ դու Նյու Յորքի հյուսային օկրուգի համալսարանի մասնաճյուղ ես Հայաստանում, կամ Քավենդիշի մասնաճյուղ ես, կամ ես իմ կազարներողություն, ես իմ ինչ ես։ Համալսարանը դա 4 եվրո նորոգված լսարան չէ, համալսարանը միջավայր է, համալսարանը ենթակառուցվածք է, համալսարանը դասախոսական կազմ է, նախ եւ առաջ, հետեւաբար այո, մենք հստացրել ենք լիցենզավորման պայմանները, գիտեք, որ էլի երկու բուհ փակվել է այս ընթացքում,
մեկը կամավոր, մյուսը պարտադրված եւ ելի այս քաղաքականությունը շարունակվի։ Մնացածին մաղթում եմ լավ աշխատանք, որպեսզի այո գա մի օր, երբ որ մենք մասնավոր բուհերը ընկալենք ոչ թե որպես առանձին տեսակ, այլ երբեք մեզ չի հետաքրքրի, թե բուհը ինչ սեփականության ձև ունի։ Վերջի վերջո կարևորը սեփականության ձևը չէ, կարևորը քրթական ծառայությունների որակն է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ աշխատանքի։ Այո, շուտ է։ Ա, ինչ կասեմ հիմա։ Հիմա կասեմ հետևյալը։ Առաջինը, սիրելի աշակերտներ, ուսումնական տարին դեռ չի ավարտվել։ Մենք որոշ ստուգայցեր արեցինք եւ տեսանք, որ հաճախումները վերջին 10 օրվա մեջ նվազել են։ Պատճառաբանությունները տարբեր են։ Պատրաստում են վերջին զանգի, սենար են գրում եւ ես էլ եմ եղել աշակերտ, մենք էլ ենք այդ բացատրությունները տվել այն ժամանակվա մեր վերադասներին, բայց բոլոր դեպքերում ուսումնական տարին չի ավարտվել, խնդրում եմ զուգահեռ լավ պատրաստել քննություններին, խնդրում եմ զերծ մնալ անհարկի ճոխություններից, անճաշակություններից և պատանեկան տարիքին ոչ հարիշ դրսևորումներից, խոսքը տոնական միջոցառումների մասին է, արգելել տոնական միջոցառումները աբսուրդ է ժողովուրդ, որովհետև դուք պատկերացրեք, ես ձեզ հետ միասին մի դասարանում եմ սովորում ու հայտնվում է ինչ-որ մի կրթության նախարար, որ ասում է, գիտեք, այս տարի վերջին զանգ չկա, ինչ կանենք մենք միասին այդ կրթության նախարարի որոշումը։ Ես մարդկային տեսակետից հասկանում եմ, որ 12 տարի միասին սովորած մարդիկ ուզում են իրար հետ նշել այդ կյանքի հսկայական կարևորություն ունեցող էտապ, ուզում են շնորհակալ լինել ուսուցիչներին, դասղեկին, ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Ես դեմ չեմ, որ ինչ-որ մի նվեր տան դասղեկին, տնօրենին, բայց անպայման չէ այդ նվերները ունենան արտասահմանյան տարադրամով 2-0 կամ 3-0 արտահայտումներ, բացարձակ կամ նման տեսակի դրսևորումները չեն դարձնում վերջին զանգը հիշվող։ Այսինքն ճոխություններ, անճաշակություններ, ավելորդ ծախսեր պետք է չանել, ծնողներին պետք է հորդորեմ, որ հետևեն երեխաների անվտանգությանը։ Մենք արդեն ոստիկանության հետ պայմանավորվել ենք, որ այդ օրը իրենք շատ ավելի մեծ ուշադրություն են դարձնելու մեր շրջանավարտներին, տարբեր տեսակի ռեստորանների մոտից սկսած վերջացած արաբության միջոցառումներ եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, քաղաքապետարանի հետ ունենք շատ մեծ ծրագիր, գիտեք, քաղաքապետը հերթական անգամ մեր շրջանավարտների համար նվեր է մատուցելու տոնական համեր, հրավառություն, ենք միասին դա կազմակերպելու ենք։ Ամեն ինչ իր հունով գնալ է, ուզում եմ, որպեսզի վերջին զանգից մեր յուրաքանչյուր շրջանավարտ ունենա միայն բարի հիշողություններ, ոչ թե պարտփակի, աստված չտա հիվանդանոց ընկնի, վաց գայրեն, որ չի կարողացել իր ծնողը ինչ-որ գումար տա, իսկ մեր ուսուցիչների ու տնօրենների մոտ այդ երեկոներից մնան նախ և առաջ ջերմ հիշողություններ հերթական սերնդից, որին կյանք են բաստողել, հետո գուցե ինչ-որ մի հուշանվեր, որը մեկը չես կարող կանխել, չես կարող կանխել, խոսքը դրսևորումների չափի, ձևի, որակի մեջ է, քաղաքենիություն չլինի, անճաշակությունը չլինեն, անիմաստ այդ օլիգարխիկ խաղերը կներեք, հա, դրսևորումները չլինեն, ոսկեղեն չլինի, մի խոսքով ինչ ասեմ, չեմ կարող ամեն մեկի դուրը թակել, մտնել, ասել, այս իրելի ծնող, այ 38,000 շրջանավարտներից մեկի ծնող, մի արա այդ բանը, չեմ կարող բոլոր ուսուցիչների, այսպես ասած, դուրը ծեցել մտնել։ Մեզ մշակույթն է պակասում, ռաբիս դրսևորումները գրել արտահայտությանս համար, ցավոք սրտի երբեմն նաև դպրոցում են լինում, լինի դա վերջին զանգ, լինի դա ինչ-որ թույլատրված դրամահավաք, լինի առավել ապօրինի դրամահավաք։